մուրուկը վինչ լացայի դերը կատարում չեմ քրդնում ամառը, ձմերն է տակապահում չեմ մրցում։ Ինչ որ ստանում եմ թոշակ, դրա կրկնապատիկն եմ ստանում աշխատանքով մուրուկի։ Մուրուկս կդրեցին, հենց դուրս եկա աչքերս լավ չէր տեսնում։ Եվ զգացի, որ մի մարդը երկու մարդ է երևում աչքիս, ասեմ ոչ խմած եմ, ոչ բան եմ, ես ինչ պատահեց։ Հետո վերջում զգացի, որ իմ մուրուկի կտրելն էր, ասված ինձ պատժեց։ Այնքան տխուր էի, ում անել գալի փողոցում որևէ մեկը գոնե ճանաչի, անծանոթի նման գնում էի, անել գալի ես կողմ են կողմ, ոչ մեկի հետ չէի կարողանում խոսել։ Երբ որ մի քիչ երկարեցավ մուրուկս, նորից սկսեցին մեկ-մեկ ճանաչել, հետո մի քիչ երկարեց ավելի շատեր է ճանաչեցին, ու երբ որ մի քիչ էլ երկարեց, լրիվ ճանաչեցին։ Իսկ հիմա արդեն երկու տարվա մուրուկա լրիվ ճանաչում են, և նոր ծանոթներ են ստեղծվում։ Այդ ես չեմ կարա ասեմ, էլ ես հիմի ես կամ բանը կարվում եմ անեմ, մի չի գիտեմ, ես մուրացկան եմ, թե ինչ եմ։ Ինչ ես ասում, որ տալիս եմ։ Իրանք մեկը տալիս է, մեկը չի տալիս, մեկը անպատվում է, մեկը լավ ախոսում, մեկը վատ ախոսում, ոչինչ։ Ինչ նեղություն։ Բայց տալիս են։ Հա, ոչինչ։ Փող տալիս են գոնե քեզ։ Դա տալիս են, էլի, տալիս են, իմ աղբենես, իմ պենի, օրը, դե լավ է, յոլա գնում ես, էլի։ Հավակած փողըդ վերցրի։ Հավակած փողը մեռած էր, վերցրած։ Միլիցա է։ Հենց էր տանող միլիցա։ Լավ էլ երգում ես։ Իմի մենակ դու բան ես, երկում ես փող են տալի, ուրիշ բանով չէ բա։ Չէ, ուրիշ բան մեծացել ես։ Էլ առանց երկել չես ուրիշ։ Սենց երկել էլ չեմ երկում։ Էլ չես երկում։ Ես ուզում եմ։ Ուզում ես։ Ես իմի անգամ մուսանս է գելա կատարվում։ Նկարում ես, հա, չնկարես։ Քեզ կան չէ, լեն որ եկա, վայ, իմ մարը, սիտի քաշի։ Այդղա ինչ ես ուզում ընձել։ Վայ, եբին է։ Սիտի։
좋겠나? Ես արդեն 76 տարեկան եմ։ Գոմզերը ինձ հետ հեչ կապ չեն ունեցել։ Ես տարբերվում եմ նրանցից։ Որմությունը նա է, որ նստում են ձերը տնգում կամ փեշից քաշում են, ասում են, թե մի քիչ ինձ օգնի, չունեմ, ես եմ, են եմ։ Նրանք բոլորովին տարբերվում են։ Ես որպես նվեր եմ ընդունում իրենց տվածը։ Ով սիրում է ինձ տալիս է, իրեն սրտով ասում են, թե Մոշո ջան, ես 100 դրամը քեզ, ես նրանց հարգում եմ, ընդունում եմ։ Հայրիկ ջան, 20 դոլարը 6000 դրամ է անում։ Լավ է, թե խաղալ։ Նորմալ է, որտեղ է խաղալու։ Դեն վերջում։ Գնացի Ամերիկա քրոջս տեսնելու, դե 100 դոլար կրվեց հետ։ Հենել կարտերով էին խաղում։ Սենց բաների վրա եմ խաղացել, բայց քիչ եմ խաղացել։ Տարվեցի, վերջում տարվեցի, տարա-տարա, վերջում տարվեցի, ես խաղերը տենց է։ Ինչի պետք է ինձ համարեն հորմություն խնդրող, ես ոչ մի բան չեմ խնդրում ես, ինձ տարել են քաղմաս, քառնեցին էդ հորմություն խնդրողների հետ, ու բռնում տանում են,
տունը նստած ուղեղը չի աշխատում, որ ուր գնամ, դուրս չեմ կարում գնամ, մեկ էլ բռնեն տանեն, ինչի համար ես չեմ հասկանում, կալանքի մեջ եմ ոնց որ, կալանքի մեջ, տնային կալանքի մեջ։ Ինչ ասեմ, տղաս մի առաջի կարգի հիվանդա, նենց որ թոշակարու է նայել, հիվա էր իմ վրա է ուշտ է, սվածելույս բաձերշկայանում առողջությունը տալի, որև է մի աշխատան կատարելու և պահելու թորնիկիս և աղջկաս։ Երեխաները ինձ օգուտ չեն տվել, ինձ բաղ չեմ ունեցել։ Ողված եմ, ես պետք է կարվի։ տասնմեկ տարուց ես առաջ ձմեր պապիկ եմ էլ եմ ինչև հիմա։ Ելի նրան խապել չես կրա, որդը տեսնում է, որ ես պապիկը, ալտոն կծեց բանի ձմեր պապի վերեն, առավ ձմեր պապիկ։ Ուսում 3 տարվա ստաժ ունեմ, ես բազնիվարիչ եմ աշխատել, ստարշ ինժիներ, վաղվել եմ նկարչությամբ, ֆոտոնկարչությամբ, հետո լատարը եմ ծախել, տաբլիչկաներ եմ պատրաստել, ցրել, թերթեր եմ վաճառել, վերջի ժամանակներս նկարներ եմ վաճառել, ծաղիկներ եմ վաճառել, բիզնեսով եմ զբաղվում։ Իսկ հիմի դարը, բիզնեսի դարը ամենահեշտ գործն է, հրագետ մարդ եմ, չեմ կարող առև տուրանի։ Հոգր ժամանակ եվ երկու-երեկ տարեկան էի, վախենում էի ձմեր պապիկինից, որ տես մետեց մեզ մուրուկներ ունեն, դեմքը լավ չի երևում, բայց երբ մեծ արձա դարան իսկական ձմեր պապիկ։ Կոմունիստերից հետո ես ամենաշատ հաջույքը և շահույթը ստացել եմ ձմեր պապի աշխատանքներով։ Որդև կարժ է ժամանակը մի 20 օրա, իսկ 20 օրում 3 ամսվա աշխատավարձ է ստանի։ Ժամանակը որ աշխատանքա, բայց դա էլ էլի օգուտ, հետ աշխատանքով կարող է մի 2-3 ամիս գոյությունը սպաշպանել։ Հոգի անհամբերը սպասում եմ, ես ուզում եմ, որ նոր տարին մի քանի անգամ լինի։ Ուզում եմ։ Պարարամ, պարարամ, պարարարարամ, պարարամ, պարարամ, պարարարամ, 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 պարարարամ
Իսկական ձմեր պապու սահնակը եղնիկներով սահնակն է, իսկ իմս անձամբ մարշուտիներն են, 51 համարն է։ Ինչ կա, բոլորը ես պատմելու եմ։ Բաչկա պատմելու, ինչ ասենք։